ցույց է տեսել Business Magazine-ի նոր 23-րդ թողարկումը։ Բացահայտում ենք Հայաստանի կոլորիտային մարզերի քաղաքները։ Հանգստանում ենք Դիլիջանի, Քաջարանի, Ծաղկաձորի և Աղվերանի լավագույն հանգստյան տներում։ Business Magazine-ի նշանառության տակ այս անգամ շինարարական բլոգն է։ Ծանոթացեք ոլորտի առաջատարներին, որոնց ցանկը Business Magazine-ում գլխավորում է Profmont ընկերությունը։ Այն իրականացնում է ինժեներական համակարգի նախագծում, մոնտաժ և սպասարկում։ Լավագույն բիզնեսը կառուցվում է նաև լավագույն գործընկերների շնորհիվ։ Մեր կողքին են ավիժամացույցները, Դելեոն ոսկերչական տունը, Ես Աֆրանկանիշի Հայաստանյան ներկայացուցչությունը, Bang & Olufsen ընկերությունը, Եվրոլուչը խանութ սրահը, Business Magazine, թիվ 1 գովազդային ամսագիրը Հայաստանում, միշտ եղեք տեղեկացված։